բացասական հասա ոչ թե էմոցիոնալ առումով, ոչ թե էմոցիոնալ, զուտ էմոցիաների առաջնորդելով, այլ զուտ իրավական տեսակետից, սա բացառիկ, իսկապես մեր ոստիկանությունը ամեն անգամ կարծում ենք, որ ավելին անել չի կարող, բայց հասկանում ենք, որ չէ, իրականում ինքը ավելինին կարողանում է հասնել, որովհետև ազգային ժողովի պատգամավորին, ավականու թեկնածուին, հա, կարողանալ բռնության ենթարկել եւ փաստորեն որևէ արձագանք մենք իրավապահ մարմինների կողմից այս պահին գոնե լրատվական միջոցներով ես չեմ տեսել, մնալան արձագանք ինձ համար կարծում սա արդեն իսկ այդ սպասվելիք շեմից էլ մի բան էլ ավել ենք անցել արդեն, սա արդեն բացարձակ ապորոնություն է, ես չեմ պատկերացնում ինչպես եմ փորձելու սա արդարացնել, չնայած վստահ եմ, որ որևէ մեկին պատժի չեն ենթարկելու, բայց իսկապես սա արտահոգ դեպք է մեզ համար. Այստեղ անգամ կարևոր չի, հա, սերը, կինը, տղամարդը ու երիտասարդը ավելի տարիքով մեծ, այստեղ կարևորը ինքը փաստն է, որ ազգային ժողովի պատգամավորին, դեռևս պատգամավոր համարվող Զարուհի Փոստանջանին եւ ավականու անդամ Տեկնացու մարդուն կարելի է բռնության ենթարկել եւ անհամաչափ ֆիզիկական ու կիրառել, փորձել բերման ենթարկել, դա բացարձակ արդյունք է եւ բոլոր տեսակի, չեմ, օրենքների ու տրամաբանությունից դուրս է։ Այն որ Տիկին Զարուհին հայտնվել է այդ առաջնա դրա իրավունք ունի, մի փոքր այդ մասին է փոսեցուցը։ Հիմա պետք է ասեմ, Զարուհին, դա շատ բառ է։ Միկրոֆոնը նա բառը տեսնեք, իրականչու փոսողին տեսնեք։ Օկեյ։ Եթե քանով տարածքը փակ չի եղել, տարածքը եղել է բաց եւ ելում ու դա, թե։ Ես որևէ խնդիր չեմ տեսնում այս մտքում, ես քիչ էլ Զարուհին Փոստանջանը դուրը բաց էր, հա, ինչ որ միջամտություն լիներ, դուրը կոտրելու խնդիր լիներ, ես կտեսնեի խնդիր։ Բայց քան որ նման խնդիր չի եղել, նա միջամտություն չի եղել, ես որևէ խնդիր չեմ տեսնում դեր այդ առումով։ Իսկ քան որ հաշվի առնենք նաև հանգամանքը, որ Զարուհին նաև ահազանգա ստացել, որ նման խնդիր կա հենց այդ կոնկրետ այդ տարածքում, ես գիտեմ, որ որպես պատգամավոր, որպես ավական տեխնացու, այո, ինքը կարող էր մտնել եւ որևէ գործողություն, ապօրինի գործողություն ես օրինակ Զարուհի կողմից չեմ տեսնում։ Այս հարցերի կապված ինչ-որ թափերում եք Տիկին, այո, օրինակ Աշոտ Շարմազանովը Աշոտյանը ասում է, որ դա դուք ցավը ինչ որ գործողություններ կատարեն, դուք կարծում եք, որ նրանց դուրս էին բերել ու տենց ոնց որ դուրս բերեցին Զարուհի Փոստանջանին, վստահ եմ, որ ոչ, վստահ եմ, որ ոչ։ Գուցե մենք տեսենք նաև Պարոն Հովակյանին։ Նախ կզանային ապորտացին անդրադառնալ, ինչ վերաբերում է հնդրական շտաբի տարածքում գործել, ապա չկա որևէ իրավական ակտ, որը արգելք սահմանի, այսինքն տվյալ դեպքում դա կներ Զարուհի Փոստանջանը կամ այլ անձ, շտաբ, ընտրական շտաբ մտնելու որևէ սահմանափակում չկա, իրավական սահմանափակում չկա, այսինքն նրա մուտք գործելու վերաբերյալ այն հայտարարությունները, որոնք արվեցին, իբր թե չէր կարելի կամ արգելված էր, միանշանակ պետք է նշեմ, որ նման սահմանափակում գոյություն չունի, այս առումով որևէ խնդիր չկա եւ պայմանավորել նրա դուրս հրավիրելու գործընթացը որպես իրավաչափ չի կարող դնել, այսինքն այստեղ բացարձակապես որևէ խնդիր չկա։ Նույն տրամաբանությամբ օրվա ընթացքում նաև դրատամիջոցներն արձանագրել հարյուրավոր, հազարավոր մարդիկ ելումուտ են արել շտաբներ եւ ոչ ոքի չեն հարցրել, դուք մեկ համակիրն եք, թե համակիրը չեք, դուք լրագրող եք, թե լրագրող չեք, այսինքն շտաբ մտնելու հանգամանքը չարաշահել, ընդ որում դա կատարվեց դեպքից շատ կարճ ժամանակ հետո դատախազության ներկայացուցի բարերով, դա կատարվեց կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահի կողմից, դա կատարվեց հանրապետական կուսակցության շտաբներից մեկի ղեկավարի կողմից, հրապարակավ այդպիսի հայտարարություններ տարածելը արդեն ակնհայտորեն քննության վրա ուղղակի ազդել էր, հատկապես երբ տեղի ունեցածի վերաբերյալ արձագանքեց մոտավորապես 1-1 ժամ հետո դատախազությունը պաշտոնական հաղորդակցությամբ հանդես եկավ եւ ոստիկանների կատարած գործողությունները գնահատեց որպես իրավաչափ, այդ պահին արդեն հենց այդ պահին կանխորոշվեց գործի հետագա ընթացքը, դա ուղղակի ցուցում էր, հրահանգ էր այն քնչական մարմնին կամ այն հետաքննություն կամ քննություն իրականացնող մարմնին, որ
Արդեն իսկ անխորոշված է, ոստիկանները գործել են իրավաճա։ Հետևաբար, որևէ քննիչ Հայաստանի Հանրապետությունում չի կարող քննության արդյունքում հակառակ ապացուցել, որքան էլ որ նա ցանկանա, ուղղակի արդեն իսկ բացառված է։ Հետևաբար, հետագա բոլոր շահարկումները մուտք ունենալու իրավունքի հետ կապված, ընդհանրապես պայմանավորված են նրանով, որպեսզի խնդիրը ոչ օբյեկտիվ քննության արդյունքում հանգեցնեն նրան, որ իբր թե Զարուհի Փոստանջանը կամ այլ անձ իրավունքներ մոտ գործելու ինչը նորից եմ կրկնում, որևէ օրենքի խախտում չէր։ Եվ փաստացի արդեն 24 ժամից ավել անցել եւ որևէ հայտարարություն չկա։ Իսկ գոնե քրեական գործի հարուցում, հա, կա։ Իսկ ի՞նչն է պատճառը, ինչպես է դուք դաբացում։ Դե հենց դրանով, որ արդեն իսկ օֆալ դատախազությունի դիրքորոշումը արտահայտեց եւ դրանով կանխորոշեց։ Իսկ ասենք հասարակական կազմակերպությունները այդ հարցում ի՞նչ պետք է անեն։ Ես կարծում եմ մենք պարտավոր ենք բարձրացնել բոլոր հասարակական կազմակերպությունները պարտավոր արձագանքել, որովհետև այլ ընտրանք էստեղ չկա։ Սա մենք տեսնում ենք, որ սա աճում է, հասկանում եք, ինքը դեպի ավելի վատ ենք ընկնում, ամեն հաջորդ քայլ, ամեն հաջորդ դեպքը ինքը ավելի վատ է ու ավելի ծանր է։ Եթե այսօր չարձագանքեցինք, վաղը մենք ավելի ծանր հետևանքներ ենք ունենալու։ Եվ որևէ մեկը ապահովագրած դուրեն չզգա, այսպես կոչված ապահով Հայաստան, որտեղ ապահով Հայաստան, ինչպես հասկանում եք, այլևս գույություն չունի անգամ անպարագայում, երբ դու անձեռնմխելի անձ ես պայմանավորվում։ Եվ ցանկանալի հավելել նաև այն հանգամանքը, որ ցանկացած գործ, ցանկացած իրադարձություն, որը հանրային հնչեղություն ունի եւ անհրաժեշտ է դրա վերաբերյալ հանրությանը պատշաճ իրազեկել, կարճ, շատ կարճ ժամանակ հետո, հաշված ժամեր հետո, կամ քնչական կոմիտեին, կամ գլխավոր դատախազությունը գոնե մեկ հաղորդագրություն կամ հայտարարություն տարածում է և որևէ կերպ արձագանքում են, որպեսզի հանրության համար հետաքրքրություն ներկայացնող հարցի վերաբերյալ հանրությունը իրազեկված լինի։ Առնվազն մինչ այս պահը, եթե չեմ սխալվում, ոչ գլխավոր դատախազությունը, ոչ քնչական կոմիտեն որևէ հաղորդագրությամբ, հայտարարությամբ հանդես չի եկել և որքանով ես եմ տեղյակ, անգամ չի նշանակվել դատաբժշկական փորձագնդություն տվյալ պահին երկու անձան, Զարուհի Փոստանջյանի եւ նարադստեր Լիլիթի հետ տեղի ունեցածի վերաբերյալ, այսինքն քննության ընթացք որպես այդպիսին չի կատարվում, չնայած կարող եմ նաեւ կարծել, որ ինչ որ մի քննիչ իր կաբինետում նստած մի շարք հաստատքներ կամ արդեն պատրաստել է կամ հետին ամսացելով դրանք կլինեն, բայց օրինակ հանրության համար հետաքրքրություն ներկայացնող այս հարցի վերաբերյալ, երբ իրավապահ մարմինների կողմից որևէ պատշաճ արձագանք չկա, դա ցույց է տալիս, որ ցավոք այս գործը ի սկզբանե դատապարտված է տապալման իրավաբանական տեսակետից։ Ես չեմ ուզում անդրադառնալ նրան, թե արդյոք համաչափ կամ հիմնավորված էր ուժի գործադրումը։ Ինքնին այն փաստը, որ օտեղ ունեցավ, դա դատապարտելի էր քրեադատավարական օրենքի իմաստով։ Այլ հարց է դա իրավաչափ է, թե իրավաչափ չէ։ Այն ինչը որտեղ ունեցավ, ուղղակի չէր կարող տեղ ունենալ։ Հետևաբար գնահատական տալ դա իրավաչափ է, թե իրավաչափ չէ, ինչ որ մեկին հետագայում գուցե եւ ծառայական քննության արդյունքում պատասխանատվության ենթարկելը, որը որպես կանոն Հայաստանի Հանրապետությունը տեղի ունենում, դա ուղղակի քննություն չէ, եւ գոնե այս տիպի գործերի դեպքում իրավապահ մարմինները պիտի գտնեն իրենց բարձունքում, Այնքան ակնհայտ էր այն ամենը, ընդհանրապես կադրերը մենք բոլորս ենք տեսել, 2-3 զանգ ոստիկանները ստանալուց հետո պարզ երևում է կադրերով, ըստ էության ոչինչ չի տեղ ունենում, 2-3 հեռախոսազանգ ստանալուց հետո ակնթարթորեն իրավիճակ է փոխվում և նրանց ուղղակի բռնի ուժ գործադրելով դուրս հրավիրելու գործընթաց է սկսում, այսինքն եթե նրանց գործողությունները միտված էին պարզելու ենթադրյալ Փոստանջանի կամ նրա դստեր կամ համակիների կողմից շտաբի աշխատանքները խոչընդոտելու կամ չխոչընդոտելու փաստը, կամ նրանց կողմից վկայակոչված ընտրության գործընթացի վերաբերող կեղծ կամ ապօրինի փաստաթղթերի առկայության, այսինքն այս բոլոր հարցերը պարզելու ուղղությամբ ոչինչ չի կատարվում և բոլորս մենք կադրերով տեսանք, 2-3 զանգ կատարվեց, ոստիկանները զանգերը ստանալուց հետո ակնթարթորեն տեղի ունեցավ այն, ինչը մենք ականատես եղավ, հետագայում պատճառաբանեցին, որ բերման ենթարկելու գործընթաց չի եղել, այդ դեպքում ում էին բռնի ուժով մեքենայի մեջ մտցնում, կամ ինչու, եթե ընդամենը տարածք ազատելու խնդիր էին հետապնդում, ապա մուտքի դրան մոտից հետո այլևս տարածք ազատ էր,
մեքենա ուժի գործադրման անձին մտցնելու բազմաթիվ փորձերը, որոնք չհաջողվեցին, ասում են մենք բերման ենթարկելու նպատակ չունենք։ Եթե բապար ինչ էինք անում այդ ժամանակ։ Եվ ոստիկանական հսկայական ուժեր բերել, կենտրոնացնել տվյալ պահին իշխող կուսակցության անունից հանդես եկող կուսակցության շտաբում, արդեն ես վկայում է, եթե ոչինչ չունեին թաքցնելու, կկազմեին տեղում արձանագրություն, շահագրգիռ ռանձանց, ընթերակաների ներկայությամբ, խնդիրը կլուծվեր, շատ հեշտ, մի քանի րոպե ընթացքում խնդիրը լուծում կստանար։ Ինչը չարվեց։ Կարող է հենց ոստիկանների կողմից նման բռնության ենթարկվել։ Ես զարմացա։ Այսինքն արդեն չպետք է զարմանամ օրենքով, որտեղ մենք այնքան բաներ ենք տեսնում, որ ոչ իրավական է։ Նախ ասեմ, որ սկզբից բռնություն կիրառել են ոչ թե ոստիկանները, այլ քաղաքացիական հագուստով անձինք, ենթադրում եմ քաղաքացիներ, որոնք հսկել են շտաբը։ Նախ ասեմ, Զարուհին լրիվ պատահմամբ է հայտնվել այդ շտաբում։ Անցնելուց տեսել է թաղային հեղինակությունները հավաքված են, ուրեմն այստեղ մի բան կա։ Իրենք իրենց մատնում են, իրենց ձեռագիրը նույնն է, արդեն տարիներ շարունակ, անկախությունից ի վեր մենք չունենք ազատ մաքուր թափանցիկ ընտրություններ։ Սա սեփական ազգը ժողովուրդը ստրկացնելու միտումն է, ուրիշ ոչինչ։ Եվ ամենամեծ ստրուկներն են հենց այդ գործիկ ոստիկաններն են։ Ես նրանց խղճում եմ անկեղծ ասած։ Դրանց թողնեմ մի կողմ, ընթացքն եմ ուզում։ Այն սկզբից քաղաքացիական հագուստով մարդիկ, որ բռնացել են եւ այլ Զարին զգացել է, որտեղ նախ մտել են երեխան նկարահանել այդ կինը, լիքը բաները թափած առաջ իմացել է, թե ընտրազանգվածից եկել են, որ փող ստանան։ Բան չի արեք, հետո որ երեխային նկարելուց տեսել է, նոր «Վայ, տիկին Փոստանջյանը, դուք եք բան, տիկին Փոստանջյանը առանց ախրանայի, առանց թեկուս մեկ անդամի իր»։ Լրագրողները հետևից էին գալիս, ազատության լրագրողներն էին, ովքեր որոնք հետո ավելի ուշ են ներս մտել, իրար կորցրած են եղել, պարզապես Զարուհին այդտեղ կանգնել, ակամայից ականատես է եղել։ Տեսեք ամբողջ խնդիրը որն է։ Զարուհի գործողությունները բոլորը իրավաչափ են, դեռ ավելին, ոստիկանությունը պիտի խրախուսի նման դեպքում, եթե հանցանք է հայտնաբերում։ Հիմի տեսեք, եկել հանցագործին թողած, ով որ մենք արդեն օրինակ ունենք, հա, Իոնիսյանի 144 տնորենների այդ ամբողջ բանը բացահայտում է տղան։ Հիմա հանրապետականների լիդերները հայտարարում են, որ իրենք պետք է դատարարցան պաշտպանեն տնորեններին։ Ինչու, ես հարց եմ տալի, էլ երբ քաղաքացին պիտի կանգնի իրավապաշտպանների կողքին, երբ ինքը հալածված է, երբ իր իրավունքները ոտնահարված են։ Զարուհին ինքն է ոստիկանություն կանչել, կանչել է, այդտեղ կանգնել էր, Զարուհին հոչ էր քրքրում դարակ, թող գային, ֆիքսեին, իրենք իրենց ձեռքով բացեին։ Ինչու չբացեցին, ինչու Զարուհուն այ զանգի մասին, որ խոսում է մեր փաստաբանը, իրոք երևում է դռնից գնացին երկու ոստիկան, դրսում խոսեցին զանգով, ներս եկան ու միանգամից բռնի գործողություն կիրառեցին, իսկ մինչև Զարուհու նկատմամբ բռնի գործողություն արդեն քաղաքացիական հագուստով մարդիկ ինչ որ բաներ արել էին, թող պահը ֆիքսեին, գողը, գողունը հանցանքի վայրում էր, ինչի են իրանք ցրում, ինչի են իրանք այլ ուղղություն տալի, ինչի մեր ոստիկանությունը մեր մարդկանց կողքին չի կանգնում։ Եվ զարմանալի չի, մի օր սեղանի շուրջ մի ոստիկան միամիտ հարց տվեց, ասում է, ինչի ոստիկանը ժողովրդին պաշտպանելու համար է։ Ուրեմն այնքան է դուբինկայով ժողովրդի վրա դուրս եկել, որ հիմի այս ոստիկան արդեն այդ մակարդակին է, ինչ ոստիկանը ժողովրդին պիտի պաշտպան։ Եվ մի անեկդոտ էրգրի պիտի ասեմ այս պահին, պապս էր միշտ ասում, ասում է, հայրիկ, գող եմ բռնել, դե ասում է, բռնի բերստեղ, ասում է, չի գալի, դե ասում է, դու թող արի, ասում է, չի թողնում, այս վիճակն է։
Եթե ոստիկանը գողավազակի հետ դաշնակցած է գործ ունենում եւ անապահով է մեր երկրում անձեռն մխելի մարդը, քաղաքացին ինչ պիտի մտածի։ Բոլորը հավաքում են ճամբրուկները։ Առայժմ մեզ միայն հետաքրում է երեխայի առողջական վիճակը։ Կատե են արել, որի արդյունքը այդքան էլ լավ բան չի ասում։ Ես չէի ուզում խորանալ, երեխան պարկած էր, իր ներկայությամբ էլ չէի ուզենա շատ բան խոսել, եւ զարու վիճակը։ Ամենապրիմիտիվ բանը հարցնում եմ, եկան ոստիկանները, մենք այն օրին ենք, մարդը իր տան մեջ ընկնում է, ոտքա ջարդում, ձեռքա ջարդում, չի ուզում գնա բժշկի, ասում հենց գնա, ոստիկան ավելի շուտ է գալու։ Իմ միակ խնամողը տղես է, ես ոնց իրան կցեմ ոստիկանները, որտեղ հա գալու են, հա գալու են։ Ես ընկերուհի ունեմ, տանը ձեռքը ջարդեց, 5 տեղից էլ որտեղից ասեց ոստիկանները էին գալի, այսինքն նրանք ավելի բժշկից ավելի ակտիվ, բայց պարագայում ուր եք պարոնայք ոստիկաններ, եւ երեխան էլ որի չավեն մեքենան էլ չէր փչացել, նրանք դարձյալ զանգ ստացան, հետո զգացին գլխացավանքը երեխային բերման ենթարկելը, հետո իբր մեքենան փչացավ, ի՞նչ ասել, է մինչեւ երբ եք խաղալու պարոնայք, ոտից գլուխ դերասան եք։ Մի խոսքով շատ ցավալի իրականությունա, երբ որ դրսից սփյուռքից այստեղից գաղթացները, ես միշտ ասել եմ, պահանջատեր են, մարդիկ տուն, տեղ, ամեն ինչը թողած գնացին, փախել են ոչ թե սոցիալական դժվարություններից, փախել են անընդմեջ անարդարություններից, եւ զանգում ասում էին, ինձ ինֆորմացիա տալի Մայամից ընկերուհիս, բա գիտես ինչ են անում, դասատուներին բոլորին հրավիրում են ինչ-որ միջոցառման, հետո բաժանում են հանրապետականի տոմսերը, սրանք դարձան հանրապետականներ, այս ուսուցիչները ինչ են սովորացնելու դպրոցում, ես չեմ հասկանում։ Միանշանակ, եթե դրա կարիքը լինի, ես մենք վստահաբար փաստաբաններով, փաստերի կարիքը կա, եթե դիմեց, հա, փաստաբանների կարգավիճակը հաստատվում այն պահից, երբ ես դիմում եմ, մենք վստահաբար Տիկին Ոստանջանին փոխանցում ենք, մենք ծանոթել ենք եւ կոլեգաներ ենք, Տիկին Ոստանջանն էլ է փաստաբան, որևէ խնդիր չկա, ցանկացած պահի մեր կազմակերպության փաստաբանները կլինեն նրա կողքին, ցանկացած հարցով պատրաստ ենք աջակցել նրա հետ զրուցելուց հետո, եթե դրա կարիքը կլինի, նաև պատրաստ կլինենք նաև միջազգային նացիաներին դիմել, եթե դրա կարիք, այսինքն եթե Պետին Ոստաջան նրա համաձայնությունը դա։ Լրագրողներ ինչ հարցեր ունեն։ Մի լրացում, ես ուզում էի դիտորդների մասին ասել, քանի որ ժամ 8-ից հետո ես ընտրատարացում էի 3:18, այս անգամ չի եղել այդ արդյունքը, լցոնումներ, ընտրատուփերը գողանալ, հա, ինչ-որ տենց չի եղել տենց բան, ժողովուրդ, մենք եղել ենք տարածքը, ձևը փոխվել է, դրսում են առնում, ինչ անում են, դրսում են անում, վաղորոք, ամիսներ առաջ, հիմա սա կարող է հանգեցնել հետագայի հայաստանը, իհարկե, միանշանախո, վստահաբար, նախ վերջի ընտրությունները, երկու ընտրությունները ցույց տվեցին, որ միանշանակ մարդիկ գնալու են, որևէ կասկած չկա, եւ երկրորդը մարդ, որի որ իրանք չունեն մատով կպնելու, այդ մարդուն բռնության են ենթարկում, երեխային էլ հետը, նշանակում է, որ որևէ մեկը ապավարված չի կարող։ Իսկ երեխայի դեպքի հետ կապված կան ինչ-որ կառույցներ, որոնք արձագանքել են, ամեն դեպքում մենք ունենք այստեղ Հայաստանում ունենք հասարակական կազմակերպություններ, որոնք բժշկ երեխաների իրավունքների պաշտպանության եւ այլն։ Կա այդպիսի ինչ-որ ասացած։ Ես հանդիպել եմ կոալիցիա, հա, կանանց անվանումը դժվարանա ասել, ընդեն բռնության կոալիցիան արձագանքել, ես դա եմ տեսել, բայց երեխայի հետ կապված առանձնահատուկ ուրիշ կամ ինչ-որ ունեն հասարակական կազմակերպություն։ Ես անկեղծ ասած ես չեմ հանդիպել։ Եվ դա էլ եք համարում, որ պետք է այդպես լիներ, թե ինչ որ կառույցն է պետք է լինի։ Այն հանգամանքը, որ թիրախավորված էր Զարուհի Փոստանջանի եւ դուստրը, դա ակնհայտ էր, որովհետեւ տարածքում կային այլ անձինք եւս, ոչ ոքի նկատմամբ այդպիսի գործողություն չի կատարվել։ Այսինքն ես ստույգ չգիտեմ, բայց հա, կան քաղաքացական անձիկ։ Նյութերից երևաց 4-5 կամ ավելի թվով մարդիկ, ովքեր գտնվում են այդ թվում Զարուհի Փոստանջանը եւ Լիլիթներ։ Եվ միայն այս երկու անձանց նկատմամբ ուժ գործադրելով տարածքից հանելը պարզ էր, որ իրենց են թիրախավորել։ Եվ իրավական ընդհանրակարգը հավասարապես վերաբերվում է ինչպես երեխային, այնպես էլ Զարուհի Փոստանջանին, առավել եւս անձեռնմխելիության հանգամանքը, այսինքն տարբեր կազմակերպություններ, իրավապաշտպան կամ հասարակական կազմակերպություններ կարող են հայտարարություններ կատարեն, հանրային տարբեր խմբեր, ակտիվիստների խմբեր կարող են հայտարարություններ կատարեն, բայց դրանով խնդիրը չի լուծվում, խնդիրը պիտի իրավապահ մարմինների քննության առարկա դառնա, որի վերաբերյալ երեկ երեկոյան ես հիշում եմ
Zarul Postanjan în care a tăiat vor anțele aveți ca 24 ժամ, ոչ մի գործողություն չի կատարվել. Այսինքն հիմա նույնիսկ պետք է հանրապետությունում Եզակի դեպքը, որ շտապ օգնության մարդկանց հիվանդանոց են տեղափոխել, ու ոչ մի արձագանք, ոստիկանությունը եւ այլն, պիտի գնան քննեն, չէ՞, ես օրինակը բերեցի, մեկը տան մեջ են գտնում, վրազեն մեկ բժիշկը, հեսա զանգում եմ գալիս են, 5 րոպե իրանցից շուտ ոստիկան, բայց հիմա ինչի չեն գալի, ուր են այդ իրավապահ մարմինները։ Պիտի գոհ լրագրողի հարցեր լսենք։ Ամենուս բան պատկանալու ամենայնիվ իրավապանների գործողությունները ենթադրում են որոշակի իրավական գնահատականի չեն կարողանալ, հա, այս իրավապանների նկատմամբ դրսի ատամներում Հասկանալի է, ներկապահին որքանով մեզ հայտնի է, բացարձակապես անգործություն է մատնաբաց։ Չնայած չեմ բացառում, որ այսօր օրվա վերջին մեզ ցույց տան երկու հատորդ նախապատրաստասնյութեր ինչ-որ մեկի կաբինետում դրված, բայց փաստը, որ կոնկրետ իրենց հետ դրված ոչ մի քնչական կամ դատավարական գործողություն չի կատարվել, դա արդեն իսկ անգործություն է, արդեն իսկ անգործություն է։ Մենք հասկանում ենք Հայաստանի ներպետական մարմիններում այդ գործի քննություն է, ինչ տրամաբանական չակերտների մեջ տրամաբանական ավարտք ունենա։ Բնականաբար միջազգային ազգաներում կարելի է այդ ամենը վիճարկել, բայց ինչպես իմ գործընկերներից մեկը մի քանի անգամ կրկնել է, որ ընտրական իրավունքը որպես այդպիսին շուտ փչացող իրավունք է, այսինքն եթե տվյալ պահին ինքը լուծում չի ստանում, հետագայում 3-4-5 տարի հետո լուծում ստանալուց հետո արդեն բավականին ուշ է։ Այդ խնդիրը չեմ բացառում, որ հետագայում լուծում կստանա։ Նաև դրա վերաբերյալ կարծում եմ, որ եթե մեր երկրի իրավապահ համակարգն ու արդարադատության համակարգը իզորու չէ օբյեկտիվ քննություն տանել եւ դրան պատշաճ գնահատական տալ, ապա դա կարող է կատարվել դիցուկ եվրոպական դատարանի կողմից, բայց խնդիրը նաև որ եվրոպական դատարանի կողմից դրան իրավական գնահատական տալուց հետո դրա կատարման օրը լրանալու հետ կապված արդեն մի քանի տարի հնարավոր է անցած լինի, եւ այն բոլոր պաշտոնյաները, ովքեր հետագայում գուցե եւ պատասխանատվության ենթարկեն, իրենք ոչ միայն շարունակելու են պաշտոնավարել, այլ կարճ ժամանակ հետո նրանք պաշտոնների առաջխաղացում են ստանալու, պարգևաճաններ են ստանալու։ Փորձը ցույց է տալիս, կարճ ժամանակ հետո այնտեղ գտնվող ոստիկանների մի մասը պարգևատրումներ են ստանալու կամ պաշտոնի առաջխաղացում։ Եվ մենք սպասենք, որ մի քանի տարի հետո, օրինակի համար եվրոպական դատարանը ինչ-որ որոշում կկայացնի, որի հիմա վրա Հայաստանի դատարանը կամ քնչական մարմինը հետաքննություն կամ քննություն կսկսի կատարել, եւ ու այդպես շարունակ արդեն 25 տարի, եւս սպասենք, եւս մի 5 տարի, չեմ բացառում, որ հետագա լուծում կլինի։